Պարևցես, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերին ուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լեոնարդ Բասմաջյանը ընդդրվեց Արևմտյան Հայաստանի խորհրդարանի ժամանակավոր նախագահ։ Լուրեր Արևմտյան Հայաստանեն, ապրիլի 13-ը ադանայի չարթերու սկիզբն է։ Արցախի տարածքին հայտարարվել է արդակարգ իրավիճակ, ընտրությունների երկրորդ փուլը չէ հետաձգված։ Հայաստանի մեջ կորոնավարակավախտը արման 26 նոր թեպ գրանցվել է։ Թուրքիայի զայրացուցերը Չինաստանեն Հայաստան ուղարկված մարդասիրական օգնության դուփերուն վրա Արարատ Լերան հիշատակումը։ ԱՊԳ-ի հրթիրագործեր են Լաթաքիո շրջանի բնակավայրերը։ Արևմտյան Հայաստան, շաբաթ օր 11 մարտ 2020-ին, լի իրավ նստաշրջանի ընթացքին հերագա խորհրդաժողովին Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ներգաբատկամավորները կազմակերպեցին Արևմտյան Հայաստանի խորհրդարանի ժամանակավոր նախագահի ընտրությունը։ Այս ընտրություններուն առաջարկվեցան 3 թեկնածուներ՝ Սեթ Ամելիկյանը ու Լեոնարդո Բասմաջյանը։ Ցաներո մեծամասնությունը գոմքը վարգես Լեոնարդո Բասմաջյանին, որը 2020 թվականի հունվար 19-ին իվեր Արևմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավոր է։ Անմասնակիտությամբ ճարտարապետ է ձնած Արժանտինի Բուենոս Այրես քաղաքին մեջ, ուր հաջողել է հայկական դպրոցներ եւ ակումբներ։ Ան 20 տարի է վեր գաբրի Ֆրանսաուր ներքրավեր է Ռոնալդ Շորչանի դարբեր հասարակական գարույցները ներս։ Ան գահանտիսանա Լիոնի մեջ բարձրացող բոլոր ցեղասպանություններու եւ մարդկության թեմ հանցագործություններուն նվիրված։ Մեմորիալ հյուշահամալիրին հեղինակն ու իրացնողը խորհրդարանի նախկին նախագահ Ավանդոնագանյանի հրաժարական են ետ Լեոնարդո Բասմաջյանի գլխավոր խնդիրը պիտի ելա կազմագերվել Արևմտյան Հայաստանի խորհրդարանի հաջորդ նստաշրջանը։ Իհարկե COVID-19 համաճարակի վերջնական հաղթահարում են ետ և սպավելու ընթացիկ գործերով։ Այս նստաշրջանը տեղի ունեցավ հատկապես հաստատելու համար Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի նախագահի ընտրությունը լիազորելով զայն մինչև 2024 թվականի հունվար ամիսը։ Արևմտյան Հայաստանի հեռուստաընկերությունը իր անձնագազմով իր շնորհավորանքները կհղի խորհրդարանի նոր նախագահ Լեոնարդ Բասմաջյանին։ Բակավարի նավամատույց նողափին դուրս թափած աղբի գույդերը անգամը եւս բացահայտեցին Վանալիջի առջև ծառացած վտանգը, թեև որևէ հաստատություն միջոցներ չի ցերն արգելում ակրելու համար լիճը, որ բարձաբես աղբ կփսխե, ապա մերձ հատվածով քալողներու անպատասխանատվությունը նույնպես հատկանշանական է։ Այս օրերուն COVID-19-ի սպառնալիքի թեմ անձնական խնամքը բահբանելու եւ բնակավայրերը անապակ պահելու ուղղությամբ բազմաթիվ գոչեր գլան, սակայն այս իրավիճակը համաճարակներու առջև ճամփագոփանա։ Ձովային կենդանիներու եւ հավասարապես շրջակամիջավայրին վնասող այս աղտոտության գողքին մարդիկ կվազեն ու կքալեն այնպես, կարծես ոչինչ պատահած է։ Զարմանք հարուցող աղբագույդին մեջ կան դարբեր դեսագարարգաներ եւ թափ։ Սուլթանը չարթերը սկսեցավ ապրիլի 13-ին նոր քաղաքականությամբ Սուլթանո մեծ վեզիր Տեֆիկ Փաշան մարզային իշխանություններ ու գոչերին հետևել չերի օրենքին եւ սահմանադրության։ Այդ օրը բալադը պետք է նիստ գումարեր քննարկելու համար խորհրդարանի շարունակության կամ լուծարման հարցը, ինչպես նաև քննարկելու բալադին եւ սահմանադրության սպառնացող վտանգի բարակային պատգամավորներու ընելիքները։ Սուլթանի հրամանով զորքերը, որոնք մինչ այդ դուրս բերվել էին Յելդզ Բալադեն, վերադարձել են բալադի մոտ գտնվող զորանոց, իսկ կայսերական բահակախումբի նախկին հրամանատար մարշալ Շևկետ Փաշան վերականգնվել է։ Հետևաբար գրնանք ասել, որ Սուլթանը հերթական անգամ դարձավ իրավիճակը վերահսկողը եւ հանձնաժողովը համարյա թե քոյություն չուներ։ Երկրորդ բալադը այլևս չուներ որևէ լիազորություն, իսկ կառավարությունը գազմված էր մարդոց մի ովքեր փնավ պայքարող ոգի չունեին։ Որպես ուրախության նշան փողոցներում մեջ արձակված գրագոցները թարցան տասնյակ մարդկանց մահվան և 20 մարդու վիրավորվելու պատճառ։ Ապրիլի 13-ի պատմական օրը երկու պատգամավոր իրենց վախեն նետվեցան բալադի, բադուհանեն և ծանր վնասվածքները ստացան։ Առաջին կորպուսի հրամանատար նշանակվեցավ Նազիմ Փաշան, այս նշանակումը լավ դպավորություն թողեց։ Նոր նախարարությունը կարծես վճռական էր դրամաթրված կանխելու համար Սալոնիկի կամ Անտրինոպլի Գայազորի Գոմեի սպասված հեղաշրջման որևէ փորձը եւ մարտական հաձանավը, որը գարիքի բարակային Սալոնիկեն պետք է զորք տեղափոխեր քաղաք եւ անհրաժեշտության ժամանակ ուժ գիրարելով պիտի լուծեր ստեղծված իրավիճակը։ Արցախի նախագահ Բակո Սահակյանը ուղերձով թիմեր է քաղաքացիներուն եւ դեղեկացուցերը, որ հրամանակել է ստորագրերը Արցախի տարածքին նոր կորոնավարակային հիվանդության տարածման կանխարգելման եւ կորոնավարակի համաճարակի սպառնալիքեն բնակչության պաշտպանության նպատակով արդակարգ իրավիճակ հայտարարելու մասին կհայտնեն նախագահի աշխատակազմեն։ Ան իր ուղերձով նշել է, որ արդակարգ իրավիճակ կհայտարարվի ապրիլի 12-ին ժամը 22:00-ին սկսյալ մինչև մայիսի 12-ին ժամը 22:00-ին ներառյալ։ Միաժամանակ ան հայտարարել է, որ Արցախի մեջ կայանալիք նախագահական ընտրությունները այնուամենայնիվ դեղեկտի ունենան ընտրատեղամասերու առողջապահական եւ սանիտարահեգենիկ խստակույն միջոցներու բաբանման երաշխիքով։ Նախագահական ընտրությունների երկրորդ փուլը նշանակված է ապրիլի 14-ին։ Հայաստանի եւ Արևմտյան Հայաստանի սահմանին գտնվող Գլիթաշ գյուղի բնակիչները մեզի պատմեցին հայերու լքած իրերու մասին։
Հայերու դեղանութերեն հետո այստեղ ապրող և քրդերեն խոսող մարդիկ խոստովաներեն, որ իրենք ապրին հայերու դուներու մեջ։ Գարսի նահանգի Տիկորի սահմանամերձ գրի Թաշքյուղը և Արևելյան Հայաստանը իրար մեկը բաժանե Ախուրյան քեդը։ 1894-1923 թվականներուն հայերու թեմ գդարված ցեղասպանութենեն հետո քյուղը փնագեցված է քրդերեն խոսող մարդոցմով։ Հարևան քյուղերեն այստեղ եկած այս մարդիկ կշարունակեն օգտագործել հայ կորոնավարակի համաճարակին թեմ պայքարի շրջանակներում մեջ Չինաստան Հայաստան ուղարկել է մեծ քանակությամբ բժշկական բարականեր, այդ դուփերուն վրա չինական կողմը հետևյալ քրարումը ըրեր էր. Թող մեր բարեկամությունը ավելի բարձր ըլլա քան Արարատները և ավելի երկար քան Յանցի քեդը, գքրե ազատություն.am լրատվական գայքը։ Պաշտոնական Անկարայի զայրույթին պատճառը Արարատ լեռան հիշատակումն է, զոր թրքական կողմը կանդվան է աղրելեր։ Թրքական պետական Անադոլու լրատվական գործակալության փոխանցումը երկրի դիվանագիտական քերատեսչությունը թիմերը Անկարայի մեջ Չինաստանի թեսմանին և Չինաստանի արտգործնախարարության պահանջելով բարձապանել դուփերուն վերակադարված քրարման պատճառը։ Ջեփետը նուսրա ապեկչական գազմագերբության զինյալները քնթագոծեր են Սուրյո Արաբական Հանրապետության Լատակիան նահանգի քանի մը բնակավայրեր, այսօր մասին հաղորդել են Սուրյո մեջ պատերազմող գողմերու հաշտեցման գետրոնեն։ Գետրոնը նշեր է նաև, որ Իդլիբի բարազմականացման կոդին մեջ խախտումներ չեն արձանագրված թրքամետ զինված խումբերու կողմէ։ Դամասկոսը թիմերը Մոսկվային COVID-19-ի թեմ պայքարին օգնելու խնդրանքով։ Սուրյական կողմին անհրաժեշտ են թեղամիջոցներ և պաշտպանական հագուստ բժշկական անձնագազմին համար։ Մինչ այդ տեղեկացուցեր էինք, որ պաշտոնական Անկարան Սուրյային համաճարակի թեմ օգնելու փոխարեն կօգնե տարատեսակ ահապեկչական խումբերուն և գավելցնե իր ռազմական ներկայությունը Իդլիբի շրջանին։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ավանդական երգի համույթ մարքերի օլորը ստեղծագործությունը։ Ես արևակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական գայքեր չեն։ Մնացեք խաղաղությամբ։